Passé composé, անցյալ կատարյալ. Avec le verbe être. Être բայով. Cher aga, սիրելի արա. Voici la photo de notre classe. Hier, le photographe est venu à l'école. Pour faire la photo de notre classe. Երեք լուսանկարիչը եկավ մեր դասարան, որպեսի մեր դասարանը լուսանկարի. Աղամ էտալե շեղշե նոտխը պրովեսյոր դու ֆրանսե։ Արամը գնաց փնտրելու մեր ֆրանսերենի դասախոսին։ Ils sont revenus ensemble. Նրանք վերադարձան միասին։ Les filles se sont assises. Աղջիկները նստած են։ Nous les garçons nous sommes restés debout derrière les filles. Մենք տղաներս, մենք կանգնած մնացինք աղջիկների հետևում։ Quelques garçons sont montés sur les petites bancs derrière nous. Մի քանի տղաներ բարձրացան փոքրիկ աթոռակների վրա մեր հետևում։ Մեզ ամիտի է Աշոտ, սիրով Աշոտ։ Մինչև հիմա մենք սովորել էինք խոնարել բայերը պասե կոմպոզե ժամանակային ձևով, օգտագործելով ավուաղ բայը։ Այժմ խոնարելու ենք 12 բայեր, այս դեպքում էտխ բայով։ Ինչպես ենք խոնարում։ Նախ խոնարում ենք այդ խբայը, ապա ավելացնում ենք պարտիսիպ պասեն։ Je suis parti. Ես մեկնեցի։ Tu es allé. Դու գնացիր։ Il est monté. Նա բարձրացավ։ Elle est tombée. Նա ընկավ։ Nous sommes venus. Մենք եկանք։ Vous êtes resté. Դուք մնացիք։ Ils sont descendus. Նրանք իջան։ Elles sont revenues. Նրանք վերադարձան։ Ի տարբերություն ավուաղ բայի, այդ խբայով խոնարման ժամանակ պարտիսիպ պասեն համաձայնեցվում է դերանվան հետ։ Եթե դերանունը իգական սեռի է, ավելանում է ևս 1 ը, եթե հոգնակի թվով է, ավելանում է s։ Chers enfants, nous continuons à étudier le passé composé. Սիրելի երեխաներ, մենք շարունակում ենք սովորել passé composé։ Ce sont les formes soulignées du texte. Սրանք տեքստից նշված ձևերն են. C'est voici, c'est le verbe être qui aide à former le passé composé. Այս անգամ être բայն է, որ մեզ օգնելու է կազմել passé composé ժամանակային ձևը. Regarde et étudie ce dessin amusant. Նայիր եւ սովորիր այս զվարճալի նկարը. Passé composé-ի պարտիսիպ passé ձևերն են տրված. U Avoir bainne unenal, parler, խոսել, vu, տեսնել, fini, ավարտել, été, լինել, fait, կատարել, voulu, ցանկանալ. Այս ճյուղի բայերը խոնարվում են avoir-ով։ Մյուս ճյուղինը խոնարվում են être բայով։ Ne, monter, venu, rester, mort, arriver, entrer, sortir, partir, rentrer, aller, tomber. Ֆրանսերենում Այդ խբայով խոնարվում են 12 բայեր եւ դերանվանական բայերը։ Այս դասին մենք սովորելու ենք այդ 12 բայերը. Ne, ծնվել, mort, mourir, մահանալ, venir, venir, գալ, aller, aller, գնալ, rentrer, վերադառնալ, sortir, դուրս գալ։ Entrer մտնել, arriver ժամանել, rester մնալ, tomber ընկնել, monter բարձրանալ, descendre իջնել։ Tu as compris bien sûr que les participes passés des verbes qui se conjuguent avec la verbe être sont à droite de ce dessin. Դու անկասկած հասկացար, որ être բայով խոնարհվող բայերը գտնվում են այս նկարի աջ կողմում։ Ese papillon avec les lettres E, E, S, S, c'est quoi? Իսկ այս թիթեռները, որոնց վրա գրված են E, S եւ E, S, ինչի համար են? Avec le verbe être, le participe passé change. Être բայի հետ participe passé-ն փոփոխվում է։ Au féminin, c'est E, au pluriel, c'est S. Étudie la conjugation du verbe aller. Իգականի հետ ավելանում է է, հոգնակի թվի հետ էս։ Սովորիր ալե բայի խոնարումը։ Je suis allé, tu es allé, il est allé, elle est allé. Nous sommes allés, vous êtes allés, ils sont allés, elles sont allés.
Ուշադրություն դարձրեք, ը ավելանում է էլի դեպքում, էսերը ավելանում է նու ու իլի դեպքում, ը էս ավելանում է էլ հոգնակի թվի դեպքում. Թխուվ սետ խեզ վերբ սյուղ լիմաժ, սի դսու, ը գտիեն լե։ Գտիր ներքևում տրված նկարի վրա այս 13 բայերը և հիշիր դրանք։ Գլիս է վերբ ավեկլող պախտիսիպ պասը, կարդա այս բայերը իրենց պախտիսիպ պասեների հետ։ Նկարը շատ գեղեցիկ պատկերում է, բայերը եթե թարգմանությունն էլ չիմանաք, արդեն կհասկանաք։ Անխե սողտիղ, նետխը եւ մուղիղ։ Նկտրված են նկարի ձախ եւ աջ կողմերում։ Նետխը ծնվել, մուղիղ մահանալ։ Դեսանդղը մոնտե։ Աստիճանների վրա նկարված են։ Դեսանդղը իջնել, մոնտե բարձրանալ։ Տոմբե ընկնել։ Շատ հետաքրքիր է, ընկնելուց հետո միանգամից գնում է մուղիղ մահանալ։ Ունենք վնիղ, գալ, ալե գնալ, ղանդխե վերադառնալ, ղվնիղ նույնպես վերադառնալ, ալե ալ աեռոպորտ գնալ օդանավակայան, պախտիղ պուղ պաղի մեկնել Փարիզ, աղիվե ժամանել, ղեստե մնալ, սետյու պուղ քուա դու գիտես ինչու, լատուղ էֆել էֆետ անտիեղման անմետալ, էֆելյան աշտարակը պատրաստված է միայն մետաղից, էլ ա թուասան մետխը դ օդոր, այն ունի 300 մետր բարձրություն։ Անետը էլ գրանդի դը դուս սանտիմետրը։ Պուխկուա։ Ամրանը այն բարձրանում է, մեծանում է 12 սանտիմետրով։ Ինչու՞։ Մտածիր եւ ասա, որովհետեւ մետաղը տաքանում է եւ ձգվում։ Բոնժուր, մսիո բոնժուր։ Բարև, պարոն, բարև։ Մսիո բոնժուր ապիտ բորդո։ Պարոն բոնժուրն ապրում է Բորդոյում։ Անժուր, իլ արիվ ա Պարի Էվա Voir son ami parisien. Մի երեկո նա գալիս է Փարիզ եւ ուզում է տեսնել կամ գնում է տեսնելու իր փարիզեցի ընկերոջը. Une femme de chambre lui ouvre la porte et demande. Սենյակից մի կին բացում է դուռը եւ հարցնում. Votre nom, monsieur? Ձեր անունը, պարոն? Bonjour. Répond monsieur bonjour avec un sourire. Բարև, պատասխանում է պարոն Բարևը ժպիտով. Bonjour, monsieur. Votre nom, s'il vous plaît. Բարև, պարոն, ձեր անունը խնդրում եմ։ Je vous ai dit bonjour. Ես ձեզ ասացի բարև։ Et moi aussi bonjour, monsieur. Ես նույնպես ասացի բարև, պարոն։ Je vous ai salué. Ես ձեզ ողջունեցի։ Mais quel est votre nom? Բայց ո՞րն է ձեր անունը։ Je dis bonjour. Bonjour, c'est mon nom. Ես ասացի բարև։ Բարևը իմ անունն է։ Étudie la carte de la France. Սովորիր Ֆրանսիայի քարտեզը։ La France est diverse en 22 régions. Ֆրանսիան բաժանված է 22 մարզերի։ Sur la carte, il y a quelques régions et villes. Քարտեզի վրա կան մի քանի շրջաններ եւ քաղաքներ։ Parcoa sont-elles connues? Ինչով են դրանք հայտնի? Le Havre. Հավրը հայտնի է իր նավամատույցներով, Paris հայտնի է իր օծանելիքներով։ Նանտը հայտնի է իր նավահանգիստներով, Բորդոն հայտնի է իր նավահանգիստներով եւ գինիներով, Մարսեյ, Կան, Նիս, Մարսելը, Կանը եւ Նիսը հայտնի են իրենց նավահանգիստներով, Խաղողի այգիներով, Բուրգոնյ, Բուրգոնյան հայտնի է պանրի տեսականիով եւ գինիներով, Շամպայն, հենց շամպայնով էլ հայտնի է։ Վարժություն 1. Լիսետ պոեզի։ Apprends les noms de quelle ville française et trouve les couleurs de chevaux. Կարդա բանաստեղծությունը, սովորիր մի քանի ֆրանսիական քաղաքների անուններ եւ գտիր թե ինչ գույնի են ձիերը. À Paris, à Paris sur un cheval gris. À Rouen, à Rouen sur un cheval blanc. À Nevers, à Nevers sur un cheval vert. À Verdun, à Verdun sur un cheval brun. À Toulouse, à Toulouse sur un cheval rouge, à Calmar sur un cheval noir. Հիմա թարգմանությունները. Դեպի Փարիզ՝ մոխրագույն ձիով, դեպի Ռուան՝ սպիտակ ձիով, դեպի Նևեր՝ կանաչ ձիով, դեպի Վերդուն՝ շականակագույն ձիով, դեպի Տուլուզ՝ կարմիր ձիով եւ դեպի Կալմար՝ սև ձիով։ Վարժություն 2. Devine les habitants de ces îles nom 5 habitants pour chaque île. Գտիր այս կղզիների բնակիչներին, անվանիր 5 բնակիչ յուրաքանչյուր
կղզում, Île de Ville, քաղաքների կղզի, Île de Capitale, մայրաքաղաքների կղզի, Île de Nationalité, ազգությունների կղզի, Île de Pays, երկրների կղզի, Île de Continent, մայրցամաքների կղզի, Île de Montagne, լեռների կղզի, Île de Fleuve, գետերի կղզի. Եկեք անվանենք քաղաքներից. Էրևան, Պարի, Լոնդրե, Բորդո, Մարսել. Ազգությունների կղզուց. Արմենիեն, Շինուա, Ժապոնե, Ռուս, Էսպանյոլ. Մայրաքաղաքներից. Պարի, Մոսկու, Էրևան, Լոնդրե, Պեկին. Գետերից. Աղաք, Ռազդան, Ռոն, Սեն, Որոտան. Մայրցամաքներից. Եվրոպ, Ասի, Աֆրիկ, Ամերիկ, Օստրալի. Եվ լեռների կղզուց. Աղաղատ, Աղագած, Աղա, Ալպ, Էվերեստ. Վարժություն 3. Ժապիթ անարմենի. Ես բնակվում եմ Հայաստանում. Պետք է լրացնենք. Սետնբո պեի մե իլեպտի. Այն մի գեղեցիկ երկիր է, բայց փոքր է. Անարմենի իլյա 3000 դաբիտան. Հայաստանն ունի 3 միլիոն բնակչություն. Էրևան, Գյումրի, Վանաձոր, Սոն լե գրանդ վի դլարմենի. Երևանը, Գյումրին, Վանաձորը Հայաստանի մեծ քաղաքներն են։ Էրևան է լա կապիտալ դլարմենի։ Երևանը Հայաստանի մայրաքաղաքն է։ Սետյումբել, Սետյումբել վի սա գեղեցիկ քաղաք է։ Էրևան իլիա բոկու դե մոնյուման։ Երևանը ունի շատ հուշարձաններ։ Կարող ենք ավելացնել The Montagne, The Fleuve, Lerner, Getter, Վարժություն 4. Trouve l'Arménie et la France sur la carte du monde. Գտիր Հայաստանը եւ Ֆրանսիան աշխարհի քարտեզի վրա. Dessine toi-même les contours de ces deux pays et compare-les. Նկարիր այս երկու երկրների շրջագծերը եւ նշիր դրանք. À quoi ressemble ces contours? Ինչի են նման այս շրջագծերը? Mets-moi dans les phrases. Այս բառերով կազմիր նախադասություններ. Grand, petit, մեծ, փոքր. Un hexagon, վեցանկյուն. Une jeune fille, երիտասարդ աղջիկ. Paris, Paris, Erevan, Yerevan. 3000, 3 միլիոն. 60000, 60 միլիոն. La Seine, Seine, l'Arax, Arax, la Loire, Loire, Lorazdan, Razdan. Պետք է տեղադրենք ներքևում տրված նախադասությունների մեջ. La France est un hexagone. Ֆրանսիան վեցանկյուն է. La France est grande. Ֆրանսիան մեծ է. Elle ressemble à un hexagone. Նա նմանվում է վեցանկյան. La capitale de la France est Paris. Ֆրանսիայի մայրաքաղաքը Փարիզն է. En France, il y a 60000 d'habitants. Ֆրանսիան ունի 60 միլիոն բնակչություն։ La Seine traverse Paris. Սենան հատում է Փարիզը։ La Loire est un fleuve de la France. Լուարան Ֆրանսիայի գետերից է։ L'Arménie est petite. Հայաստանը փոքր է։ Elle ressemble à une jeune fille. Նա նմանվում է մի երիտասարդ աղջկա։ La capitale de l'Arménie est Erevan. Հայաստանի մայրաքաղաքը Երևանն է։ En Arménie, il y a 3000 habitants. Հայաստանն ունի 3 միլիոն բնակչություն։ Լուրազդան traverse Erevan. Հրազդանը հատում է Երևանը։ L'Arax est un fleuve de l'Arménie. Արաքսը Հայաստանի գետերից է։ Բաժություն 5. Tu es en France. Դու Ֆրանսիայում ես։ Peux-tu parler à tes amis français de ton pays? Դու կարող ես քո ֆրանսիացի ընկերներին պատմել քո քաղաքի, քո երկրի մասին։ Essaie, փորձիր. Voilà la question pour t'aider. Ահա հարցեր քեզ օգնելու համար։ Où habites-tu? Դու որտեղ ես բնակվում? J'habite en Arménie. Ես Հայաստանում եմ բնակվում։ Où habites-tu? Որտեղ ես դու բնակվում? J'habite Charentsavan. Բնակվում եմ Չարենցավանում։ Դանկիլ պեի սթխուվ տավի, որ երկրում է գտնվում քո քաղաքը։ Մավի սթխուվ ան Արմենի, իմ քաղաքը գտնվում է Հայաստանում։ Կոման Էլավի, ինչպիսի քաղաք է։ Լավի է պտիտ, քաղաքը փոքրիկ է։ Քել մոնյուման յատիլ դան լավի, ինչ հուշարձաններ կան ձեր քաղաքում։ Դան
Մավի Իլիա Լեմոնուման դ գանգրահեր տղա։ Իմ քաղաքում կա գանգրահեր տղայի արձանը։ Կոմանե լաղմենի, ինչպիսին է Հայաստանը, լաղմենի էպտիտ, Հայաստանը փոքր է։ Quel sont les grandes villes de l'Arménie, որոնք են Հայաստանի մեծ քաղաքները։ Les grandes villes de l'Arménie sont Գյումրի, Երևան, Վանաձոր։ Հայաստանի մեծ քաղաքներն են Գյումրին, Երևանը, Վանաձորը։ Quel fleuve traverse Երևան, որ գետն է հատում Երևանը։ Ղազդան, traverse Երևան, Հրազդանը հատում է Երևանը։ Quel fleuve d'Arménie connais-tu, Հայաստանում ինչ գետեր ես ճանաչում դու։ Vorotan, Ghazdan, Arax, quel est l'ancien nom de l'Erevan, որն է Երևանի հին անունը, Սեր Էրեբունի, Էրեբունին է։ Վարժություն 6. Parlons un peu de la France et de sa capitale. Խոսենք մի փոքր Ֆրանսիայի եւ նրա մայրաքաղաքի մասին։ Combien d'habitants a la France? Որքան բնակչություն ունի Ֆրանսիան? La France a 60 000 d'habitants. Ֆրանսիան ունի 60 միլիոն բնակչություն։ Quels sont les grands fleuves de la France? Որոնք են Ֆրանսիայի մեծ գետերը? La Rhône, le Loire et la Seine. Quels sont les grandes montagnes? Որոնք են բարձր լեռները? Les Alpes, Ալպերը. Quels sont les grandes villes de la France? Որոնք են Ֆրանսիայի մեծ քաղաքները? Paris, Marseille, Bordeaux. Que produit la France? Ինչ է արտադրում Ֆրանսիան? La France produit le vin, le fromage, le parfum. Que visite les touristes? Ու որտեղ են այցելում զբոսաշրջիկները? Les touristes visitent les Champs-Élysées, la Tour Eiffel, l'Arc de Triomphe. Զբոսաշրջիկներն այցելում են, մենք էջի վրա առանձին ունենք, կարող եք հերթով թվարկել ուր են այցելում. Combien de ponts a-t-elle? Քանի նավահանգիստ ունի, կարող եք նշել Մարսելը, Լիլը եւ այլն։ Comment s'appelle l'île de la Seine? Ինչպես է կոչվում Սենայի վրայի կղզին? Ես չեմ հիշում։ Quel est l'ancien nom de la France? Որն է Ֆրանսիայի հին անունը? Gall, Gallois, Գալիացիներ։ Quel est l'ancien nom de Paris? Որն է Փարիզի հին անունը? Վարժություն 7. Choisis et remplace les tours par le verbe voir au présent. Ընտրիր եւ տեղադրիր ճիշտ ձևերը տեսնել բայի ներկա ժամանակային ձևով. Le verbe voir est très régulier. Au souligner, je vois, tu vois, il voit, un grand voit. Տեսնել բայը կանոնավոր բայ է եւ եզակի թվում խոնարհվում է. Ես տեսնում եմ, դու տեսնում ես, նա տեսնում է մի մեծ անտառ. Mais au pluriel, mes chers amis, y remplace le i. Բայց հոգնակիում, սիրելի ընկերներ, Y-ը փոխարինում է i տառին. Nous voyons, vous voyez, et puis encore un i, il voit, elle voit. Quoi? Une oie. Մենք տեսնում ենք, դուք տեսնում եք, եւ կրկին ավելանում է մեկ i, նրանք տեսնում են։ Ինչ? Մեկ բադ։ Վարժություն 8. Remplace le bleu par le verbe voir au présent et au passé composé. Տեղադրիր կապույտով նշված հատվածները voir by ներկա եւ անցյալ ժամանակային ձևերով։ Aujourd'hui, այսօր, այսինքն կիրառելու ենք ներկան, je vois un train, ես տեսնում եմ մի գնացք, voyez-vous ce garçon, դուք տեսնում եք այս տղային, tu vois une grande maison, դու տեսնում ես մի մեծ տուն։ Aline et Michel voient des animaux au zoo. Ալինը եւ Միշելը տեսնում են կենթանաբանական այգու կենթանիներին։ Իեր 3. Այսինքն տեղադրելու ենք բայը խոնարհված passé composé ժամանակային ձևով։ Ալին a vu son ami. Ալինը տեսավ իր ընկերոջը։ Nous avons vu de grands bateaux sur la mer. Մենք տեսանք մեծ նավեր ծովի վրա։ J'ai vu un joli jardin. Ես տեսա մի գեղեցիկ պարտեզ։ Ils ont vu leur sœur dans la rue. Նրանք տեսան իրենց քրոջը փողոցում։ Վարժություն 9. Remplace les trous par le verbe vouloir au présent. Ճիշտ ձևով տեղադրեք ցանկանալ vouloir by-ը ներկա ժամանակային ձևում։ Quel verbe encore à la lettre X à la première et deuxième personne du singulier? Որ բայն է ավարտվում X-ով, եզակի թվում
առաջին եւ երկրորդ դեմքի համար. Le verbe vouloir est très capricieux, au singulier il a. Je veux du feu, il veut chanter. Ցանկանալ բայը շատ կամակոր է, եզակիում նա լինում է ես ցանկանում եմ, դու ցանկանում ես, նա ցանկանում է երգել. Mais au pluriel, il prend elle. Բայց օգնակիում նա վերցնում է elle. Nous voulons, vous voulez, ils veulent. Մենք ցանկանում ենք, դուք ցանկանում եք, նրանք ցանկանում են parler, danser. Վարժություն 10. Trouve et écris les formes du verbe vouloir. Գտիր եւ գրիր ցանկանալ բայի ձևերը. Apprends cette petite poésie par cœur. Սովորիր այս փոքրիկ բանաստեղծությունը անգիր. Un enfant capricieux, կամակոր երեխան. Ce petit garçon très capricieux. Il dit toujours je veux, je veux. Et ne jamais assez heureux. Այս փոքրիկ տղան շատ կամակոր է, նա միշտ ասում է ես ուզում եմ, ես ուզում եմ, բայց երբեք երջանիկ չի. Can on demand, veux-tu les glaces? Il fait de bien, vilains, grimaces. Il ne veut pas, oh, pas du tout. Il ne veut que de joujou. Երբ նրան հարցնում են, ցանկանում ես պաղպաղակ, նա ուսերն է թոթվում, դժգոհ դեմք է ընդունում եւ պատասխանում է. Որ չի ուզում, նա ցանկանում է խաղալիքներ. Մեքյան իլետո մագազեն Et on demande au petit gamin, voulez-vous ce beau joujou? Բայց երբ նա խանութում է եւ հարցնում են այս փոքրիկ տղային, ցանկանում ես խաղալիք? Oh no, oh no, je veux des glaces. Oh, ոչ, oh, ոչ, ես ցանկանում եմ պաղպաղակ. J'en veux beaucoup. Et tous les jours, il veut quelque chose, mais pas qu'on lui propose. Ես ցանկանում եմ շատ, եւ ամեն օր, երբ նրան հարցնում են թե ինչ է ցանկանում, Նա ուզում է տարբեր բաներ, բայց ոչ այն, ինչ իրեն առաջարկում են։ Վարժություն 11. Remplace les bulles par les verbes vouloir au présent et au passé composé. Տեղադրիր ներկա եւ passé composé ժամանակային ձևերում vouloir բայը. Aujourd'hui, այսօր, nous voulons apprendre une chanson française. Մենք ցանկանում ենք սովորել մի ֆրանսերեն երգ։ Je veux partir pour Paris. Ես ցանկանում եմ մեկնել Փարիզ։ Vous ne voulez pas faire du ski. Դուք չեք ցանկանում չմշկել։ Lise et Marc veulent savoir bien le français. Lise-ն եւ Marc-ը ցանկանում են լավ իմանալ ֆրանսերեն։ Hier, 3. Tu as voulu prendre le vase, mais il est tombé. Դու ցանկացար վերցնել ծաղկամանը, բայց այն ընկավ։ Nous avons voulu regarder un film à la télé. Մենք ցանկացանք դիտել մի ֆիլմ հեռուստացույցով։ Vous avez voulu patiner, mais vous n'avez pas pris vos patins. Դուք ցանկացաք չմշկել, բայց դուք չեք վերցրել ձեր չմուշկները։ Les enfants avaient voulu faire un bonhomme de neige. Երեխաները ցանկացան պատրաստել ձնեմարդ։ Վարժություն 12. Traduit. Թարգմանիր. Ես ուզում եմ խաղալ։ Je veux jouer. Մենք Երկնքում ինքնաթիռ տեսանք։ Nous avons vu un avion en ciel. Մարին եւ Միշելը ուզում են խաղալ։ Marie et Michel veulent jouer. Ես մի գեղեցիկ ֆիլմ տեսա։ J'ai vu un beau film. Դու ուզում ես դաշնամուր նվագել։ Veux-tu jouer du piano? Վարժություն 13. Étudie bien les dessins, page 78-79. Լավ սովորիր նկարները 78-79 էջերի. Relis les infinitifs du dessin avec les participes passés de l'autre dessin. Կրկին կարդա infinitive-ները այս նկարների Եվ սովորիր դրանց պարտիսիպ պասեն, այսինքն անորոշ բայերի կողքին պետք է գրենք նաև դրանց պարտիսիպ պասեն։ Օրինակը տրված է. Net խն է, անխե, անխե։ Կթեքեք edge-ը եւ այն ծառի վրայից հետով կարտագրեք։ Վարժություն 14. Le blamen can tu entendre un verbe au passé composé. Բարձրացրու ձեռքդ, երբ կլսես passé composé ժամանակային ձևով խոնարհված բայ։ Je suis allé aux eaux avec mes amis. Ես գնացի կենթանաբանական այգի իմ ընկերների հետ։ Je suis allé.
Nous avons vu un kangourou au zoo. Մենք տեսանք մի կենգուրու կենդանաբանական այգում. Nous avons vu. Vous êtes en classe. Դուք դասարանում եք. Այստեղ չկար. Les enfants sont restés à l'école. Երեխաները մնացին դպրոցում. Sont restés. Je vais écouter un disque. Այստեղ չկա. Ես կլսեմ մի դիսկ. Nous parlons de notre école. Մենք խոսում ենք մեր դպրոցի մասին. Այստեղ նույնպես չկա. Veux-tu dessiner? Դու ուզում ես նկարել? Այստեղ էլ չկա. Vous êtes monté au 7e à pied. Դուք բարձրացել եք 7-րդ հարկ ոտքով. Vous êtes monté. Tu as regardé un bon film. Դու նայել ես մի լավ ֆիլմ. Tu as regardé. L'élève est sorti de la classe. Աշակերտը դուրս եկավ դասարանից. Est sorti. L'élève va lire le texte. Աշակերտը տեքստ է կարդալու։ Վարժություն 15. Utilise le verbe avoir ou être à la forme qui convient. Օգտագործիր être կամ avoir բայերը այն ձևերով, որը պահանջվում է։ Le grand-père a tiré le navet. La grand-mère est venue l'aider. Elle a appelé sa petite-fille. Après les classes, nous avons resté à l'école. Après les classes, nous sommes restés à l'école. Nous avons joué à cache-cache. Le petit Max est resté avec nous. Vous avez chanté une chanson française. Nous sommes montés au 2e. Ils sont venus à 2h. Վարժություն 16. Écoute et classe ces phrases dans le riz. Լսիր եւ արտագրիր նախադասությունները 3 սյունակներում. Hier maintenant bientôt. 3 այսօր շուտով. Tu es descendu dans la cour. Դու իջար բակ. Hier. François va à l'école. François գնում է դպրոց. Maintenant. Nous allons regarder la télé. Մենք հիմա կնայենք հեռուստացույց, բիենտո։ Vous avez fait vos devoirs. Դուք կատարեցիք ձեր տնային հանձնարարությունները։ Իեղ։ Լյուսի եւ Լիլի պարտ պուղ բաղի։ Լյուսին եւ Լիլին մեկնում են Փարիզ։ Մենտնան։ J'ai deux stylos. Ես ունեմ 2 գրիչ։ Մենտնան։ Le professeur est entré dans la classe. Պրոֆեսորը դասախոսը մտավ դասարան։ Իեղ։ Les enfants écoutent le professeur. Երեխաները լսում են դասախոսին։ Maintenant, il va lire un livre intéressant. Նա կարդալու է հետաքրքիր գիրք։ Bientôt. Վարժություն 17. Մեթ լևերբ օ պասե կոմպոզե։ Բայերը դիր պասե կոմպոզե ժամանակային ձևով։ Je ne à Erevan. Tu es parti en voyage. Vous êtes allé à l'école. Nous sommes arrivé au centre de la ville. Adèle est sortie du magasin. Marie est montée en ascenseur. Aline et Michel sont restés 2 heures chez leurs grands-parents. Vajoution 18. Raconte ce texte au passé composé. Ajoute les mots hier à la première phrase. Պատմիր այս տեքստը passé composé ժամանակային ձևով. Ավելացրու 3 բայը. Ավելացրու 3 բառը նախադասության սկզբում։ Իեղ մարի էտ ալե վուախ սոնամի մալատ։ 3 մարին գնաց տեսնելու իր հիվանդ ընկերոջը։ Էլ է սողտի դլամեզոն ակյատխը ըղ է էլ է տալիվ է շե սոնամի ըն ըղ ապխե։ Նա դուրս եկավ իր տանից ժամը 4-ին և վերադարձավ հասավ ընկերոհու մոտ 1 ժամ հետո։ Էլ է մոնտե օտ խոզիեմ բարձրացավ 3-րդ հարկ։ Էլ է տանտխե էլ է ռեստե շե Ֆրանսուա քելքը մինուտ։ Նա բարձրացավ եւ մնաց Ֆրանսուայի մոտ մի քանի րոպե։ Բի էլ է սողտի էլ է դեսանդու վիտ էլ է տոմբե դան լեսկալիե։ Հետո նա դուրս եկավ արագիչավ եւ աստիճանների վրա ընկավ։ Վարժություն 19. Աժուտ է ու էս Sil est nécessaire. Ավելացրու S կամ E, եթե անհրաժեշտ է. Nous avons dessiné le plan de la ville. Ոչինչ չենք ավելացնում, որովհետև խոնարհված է avoir բայով.
Մաղի էտալե օսիրկ, մաղին գնաց կրկես, ավելացնում ենք է, որովհետև մարին իգական սեռի է, իսկ բայը խոնարված է էտխով, ժե դոնե մագոմ ալիզ, ես տվեցի իմ ռետինը լիզային, ոչինչ չենք ավելացնում, իղեն էվնյու շեմուա, իրենը եկավ ինձ մոտ, ավելանում է ը, լեգյախսոն օնժուե օտենիս, տղաները խաղում էին թենիս, չենք ավելացնում, Իլսոն ռեստե ալա բիբլիոթեք, ավելանում է էս, նրանք մնացին գրադարանում, Էլզոն էկրի ուն դիկտե, նրանք գրեցին թելադրություն, ոչինչ չի ավելանում, Լեֆիյետ սոն սոխտի դլամեզոն, աղջիկները դուրս եկան տանից, ավելանում է ը, էս, երկու տարն էլ ավելանում է, որովհետև գործողությունը կատարում են իգական սեռի ներկայացուցիչները եւ նրանց թիվը հոգնակի է։ Բաժություն 20. Ղգյախտ լակյախտ. Պալ, ուտիլիզ լե մո, լը նոտ, լը սյուդ, լեստ, ուեստ. Նայիր քարտեզին, խոսիր, օգտագործիր բարերը. Հյուսիս, հարավ, արևել, կարևմուտք. Մոդելը տրված է. Պաղի էդան լը նոտ, դլա ֆրանս. Փարիզը Ֆրանսիայի հյուսիսում է. Վուալա լե նոմ դ կելք վիլ դլա ֆրանս. Ահա Ֆրանսիայի մի քանի քաղաքների անուններ. Լու ավղը էդ օսյուդ դլա ֆրանս. Հավրը Ֆրանսիայի հարավում է. Փարիզն արդեն ասել ենք. Ստրասբուրգ է օ լուեստ դլա ֆրանս. Ստրասբուրգը Ֆրանսիայի արևելքում է. Դիժոն էդ օսի օ էստ դլա ֆրանս. Դիժոնը նույնպես Ֆրանսիայի արևելքում է. Բորդը Et au l'ouest de la France, Bordeaux, Ֆրանսիայի արևմուտքում է, Grenoble et à l'est de la France, Grenoble, Ֆրանսիայի արևելքում է, Toulouse et au sud de la France, Toulouse, Ֆրանսիայի հարավում է, Minou, il fait trouver Astérix et Obélix, Minou, պետք է գտնենք Asterix-ին եւ Obélix-ին, Ils vont nous raconter l'histoire de la France. Նրանք մեզ կպատմեն Ֆրանսիայի պատմությունը. Allons, allons vite. Գնանք, արագ գնանք. Que c'est intéressant. Ինչ հետաքրքիր է սա. Il faut prendre Annie et Ara avec nous. Պետք է վերցնենք Annie-ին եւ Ara-ին մեզ հետ. Annie, Ara, venez vite. Annie, Ara, արագ եկեք. Allons, il faut revenir en 50 avant Jésus-Christ. Պետք է վերադառնանք Հիսուս Քրիստոսից առաջ 50 թվական։ Անքի դան լա մաշին դյու տամպ։ Մտեք ժամանակի մեքենա։ Ըն սոլդարում են իլվա մտ դյուե։ Օ սկոն աստերիքս օբելիքս։ Մի հռոմեացի զինվոր գալիս է ինձ սպանելու։ Շտապեք աստերիքս եւ օբելիքս։ Նքի պաղոբի ղյարդ բիեն։ Իլե տատաշե։ Մի բղավիր, Ռոբի, լավ նայիր, նա կապկպված է։ Սելո վիլաժ ու Աբիթ Աստերիքս է Օբելիքս։ Սա այն գյուղն է, որտեղ ապրում են Աստերիքսն ու Օբելիքսը։ Բոնժուր ամի, վնե, սուայե լե բիենվենյու։ Բարև ընկերներ, եկեք, բարի գալուստ։ Շեխ Օբելիքս է Աստերիքս։ Ռակոնտե նու սիլվուպլե, քել պեի էս, քել էսա կապիտալ։ Սիրելի Աստերիքս եւ Օբելիքս, պատմեք թե ինչ երկիր է սա եւ ո՞րն է նրա մայրաքաղաքը։ Cela gal. Nous sommes ses habitants les Gallois. Notre capitale s'appelle Lutèce. Սա Գալիան է։ Մենք գալիացիներ ենք եւ մեր մայրաքաղաքը Լուտեսն է։ Regardez la carte. La Galle est occupée par les Romains. Նայեք քարտեզին։ Գալիան շրջապատված է հռոմեացիներով։ Menot khptit village Ռեսիստ անկող, բայց մեր փոքրիկ գյուղը դեռ կանգուն է։ Աստերիքս, Օբելիքս, Regardez la carte de la France. Աստերիքս եւ Օբելիքս, նայեք Ֆրանսիայի քարտեզին։ Et voici le plan de Paris, sa capitale. C'est le 19e siècle. Ահա նաեւ Փարիզի հատակագիծը 19-րդ դարն է։ Alors notre Galle s'appelle aujourd'hui la France et sa capitale est Paris. Quel est grand. Օ, մեր Գալիան այժմ կոչվում է Ֆրանսիա եւ նրա մայրաքաղաքը Փարիզն է։ Ինչ մեծ է այն։